nare kirakosyan faktor TV parom varchapet misht asel en ka vor nakhkin rejime korumpatsvats e yeghel nor duk el asetsik asetsik naev paymanavorvatsutyun chka ay depkum hegaphokutyunits heto misht hnchum e harts inchu Ser Sarkisyan-e zerpakalvats che inchu Ser Sarkisyan-e megadriali karkavichak chuni ankam marti 1-i gortsov na vkayi karkavichak uni yev Դուք էլ միշտ նշում եք, նորել նշեցիք, որ կոռումպացված համակարգի բուրգի գակատում է նա եղել, ինչու՞ չի բացահայտվում ի վերջո Սերժ Սարգսյանի այդ կոռումպացված գործարքները, այստեղ կարող ենք ենթադրել, որ ինչ-որ պայմանավորվածություններ կամ քաղաքական կամ ինչ-որ իրավապահ համակարգն է թերանում, եւ Սերժ Սարգսյանի ձերբակալության հետ կապված քաղաքական որոշում եղել է, որովհետեւ Սերժ Սարգսյանի փեսան Միքայել Մինասյանն ասաց, որ արեք Սերժ Սարգսյանին ձերբակալեք, քանի որ սա եւս մեկ հնարավորություն կլինի հանրությանը բոլոր ուշագրավ խնդիրներից, այդ թվում նաև ամուսարի խնդրից շեղելու համար, եւ մեկ չնախատեսված հարց, ով է լինելու ազգային անվտանգության ծառայության ապագա տնօրենը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն շատ հետաքրքիր հարցերի համար, ուղղակի պետքա մի քանի շերտ ուներ, եթե ինչ-որ բան բաց թողեմ, ինձ կհիշեցնեք, որ ես այդ մասին չանդրադարձա։ Առաջինը, ուրեմն այսօր առավոտյան շատ հետաքրքիր մի հանդիպում եմ ունեցել Գերմանիայի նախկին նախագահի պարոն Քաուկի հետ, եւ երբ որ մեր ընթացիկ հարցերն էին քննարկում, ինքը մի շատ հետաքրքիր ես ասացի, որ խոսում էին նրա մասին, ասում էին, դե ինքը մարտահրավերներից էի, մարտահրավերներից էր հետաքրքրում, ես ասում եմ, գիտեք, հիմա մի դեպքում գործ ունենք իրավական պետություն լինելու խնդրի հետ, մյուս կողմում, ասենք, հեղափոխությունից հետո, քանի որ Հայաստանը երկար տարիներ թալանվել է, մարդիկ ոչ այնքան արդարադատության, ինչքան վրեժի կարիք ունեն, եւ շատ դեպքերում այն, որ նրանք տեսնում են, որ կառավարությունը վրեժի գիլյոտինը չի միացրել, մեղադրում են մեզ, այսպես ասած, անսկզբունք կոմպրոմիսների գնալու կամ բավարար չափով կոշտ չլինելու մեջ, եւ նա շատ հետաքրքիր պատասխան տվեց, ասեց, Գերմանիայի վերամիավորումից հետո մի հայտնի քաղաքական գործիչ գերմանացի մի շատ հայտնի ելույթ է ունեցել եւ ասել է, մենք արդարություն էինք ուզում, դրա փոխարեն ստացանք իրավական պետություն։ Եվ սա այդ քաղաքական գործիչը ներկայացրել է որպես նեգատիվ բան, դեպի չէ որ մենք արդարություն ենք ուզում եւ ոչ թե իրավական պետություն։ Հիմա մենք մոտավորապես նույն իրավիճակի, մենք անընդհատ այս զրով ենք քայլում, մենք ինչ պետք է անենք։ Մենք պետք է արդարություն ունենանք թե իրավական պետություն։ Իմ պատասխանն է, որ մենք պետք է ունենանք իրավական պետություն, որը իմ կարծիքով արդարության հասնելու ամենակարևոր գործիքն է։ Սերժ Սարգսյանի հետ կապված ուրեմն եկեք նայենք, Սերժ Սարգսյանի եղբայրը, երկու եղբայրը անցնում են քրեական գործով, եղբոր երկու որդիները անցնում են քրեական գործով, այն մյուս եղբոր երկու զավակները անցնում են քրեական գործով, նրանց մի մասը հետախուզման մեջ է, Սերժ Սարգսյանի վերաբերյալ, Միքայել Մինասյանի վերաբերյալ, ես հայտարարություններ են եղել, եւ ես այդ հայտարարությունները կապում եմ նրա հետ, որ Միքայել Մինասյանը ստացել է ինֆորմացիա, որ որոշ քրեական գործերով արդեն քննությունը հասել է իրան, եւ շատ մեծ հավանականություն կա, որ ինքը որպես մեղադրյալ կանցնի մասնավորապես Հայաստանի ստրատեգիական օբյեկտներից մեկի սեփականաշնորման գործում, եւ ենթադրում եմ ինքը մտածելա, որ ինքն էլ ցուցում կտա Սերժ Սարգսյանի դեմ, որի արդյունքում Սերժ Սարգսյանը կձերբակալվի, եւ որոշել են նախապես հայտարարել, որ ինքը ու Սերժ Սարգսյանը քաղաքական հալածյալ են։ Ես Միքայել Մինասյանին, որը երկար ժամանակ Հայաստանը արտերկրում ներկայացրել է որպես դեսպան, խորհուրդ եմ տալիս վերադառնալ Հայաստան եւ պատասխանել հատուկ քնչական ծառայության հարցերին։ Եվ ելի գիտեք,
Ես ասել եմ, որ վենդետաներ չեն լինելու, մենք գնալու ենք իրավական ընթացակարգերով։ Չկա Հայաստանում որևէ մարդ, որը իրավական ընթացակարգերով չի կարող ձերբակալվել։ Չկա այդպիսի մարդ ուղղակի, որովհետև Հայաստանի Հանրապետությունում բոլոր մարդիկ հավասար են օրենքի առաջ։ Որ մասը բաստողեցի ձեր հարցի։ Սեր Սարգսյանին ձերբակալելու քաղաքական որոշում եղել է թե՞ քաղաքական որոշումով, ես էդ եմ ասում, քաղաքական որոշումով մարդ մենք չենք ուզում ձերբակալել եւ չպիտի ձերբակալվի։ Ուրիշ բան, որ միշտ էլ, այ դուք իրավապահ համակարգի խնդիրը դրեցիք։ Ես այս ընթացքում մի քանի անգամ իրավապահ համակարգի հետ ունեցել եմ բավականին կոշտ խոսակցություն, ոչ Սեր Սարգսյանի անունով մասին։ Ես ասել եմ, որ Հայաստանի բոլոր կոռուպցիոներները պետք է հայտնվեն բանտում։ Եվ ինչ բավարար չեն թվում կոռուպցիոն գործերի քննության ծավալները, տեմպերը եւ արդյունքները։ Քաղաքական այսպիսի արձանագրում այո եղել է, բայց դա չի եղել անձի մասին, դա եւ անձանց մասին։ Դա հետեւյալն է, որ Հայաստանի բոլոր կոռումպացված պաշտոնյաները պետք է հայտնվեն բանտում։ Այս իմ որոշումն դա չի կարող փոխել։ Պարոն վարչապետ, իսկ Միքայել Մինասյանը ինչ կարևոր նշանակության օբյեկտ է սեփականը շնորել։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս։ Հայաստան, ես հիմա չեմ ուզում այնպիսի հայտարարություն անել, որ նախաքննության առումով զուտ խնդիրներ կառաջացնի, բայց Միքայել Մինասյանը Հայաստանի շատ օբյեկտների սեփականատեր է եղել եւ միջև օրը շարունակում է մնալ։ Ուրիշ բան, որ այդ սեփականությունը գրանցված է եղել մի հատ մի կնոջ անունով, որի անունը ոչ մեկիդ ոչ մի բան չի ասում։ Ինչի ասենք, դուք չգիտեք։ Ինչ ասեմ, բա այդ լրատվամիջոցները ինչով է ֆինանսավորել Միքայել Մինասյանը։ Բա երբ որ ասում ենք Սեր Սարգսյանի կոռումպացված գործունեության մասին, նկատի ունենք, որ ինքը գնացել անձամբ ստեղ ընդել փայամտել։ Չգիտեք որտեղ է Հայաստան հանքարդյունաբերությունից սկսած, էներգետիկայից սկսած, լրատվական դաշտից սկսած, գովազդային դաշտից սկսած։ Այո, որ այդ մարդիկ դեռ շարունակում են խոսել, ես հասկանում եմ, որ դա հակասում է արդարության տրամաբանությանը, բայց դա չի հակասում իրավական պետության տրամաբանությանը, որովհետև մենք ոչ մեկի բերանը չենք պատրաստվում փակել, թող խոսեն, բայց թող նաև արձանագրեն, որ այն, ինչ որ իրենք խոսում են, կարող է օգտագործվել իրենց դեմ, ինչպես ցանկացած իրավական երկրում։ Որը մեկը կասկածում է, որ Միքայել Մինասյանը միլիոնատեր է այսօր։ Եվ մենք բավարար եւ միլիոնատեր է այդ թվում պետական լծակների կիրառմամբ եւ օգտագործում։ Եվ մենք այսօր, մինչեւ այսօր համենայն դեպս չենք ունեցել բավարար իրավական ընթացակարգեր այդ սեփականությունը հետ բերելու համար։ Որտեւ այո, կարող ենք, գիտեք, ես մեկ-մեկ մտածում եմ, որ մենք սխալ ենք արել։ Բայց հետո որ մի քիչ ավելի երկար եմ մտածում, հասկանում եմ, որ սխալ չեն կարել։ Որովհետև սեփականությունը, սեփականության իրավունքը ընդհանրապես ժամանակակից աշխարհում շատ կարևոր բան է։ Ես օրինակ կարող ենք գնալ եւ այդ կնոջը, որը իմիջալոց փախծրել են հիմա Հայաստանից, այդ կնոջը կարող ենք գնալ, բերել, ասել հիմա գրեք, ստորագրեք, որ ձեր ամբողջ գույքը նվիրում եք պետությանը։ Բայց հետո մենք հասկանում ենք, որ սա չենք կարող, մենք ի վերջո պատմությունը բացվելու է, չէ՞։ Հետո տարբեր բոլորը, ով սեփականություն ունի, կասեն իմի փաստորեն կարան մեզ կանչեն մի օր, ասեն սեփականությունից հրաժարվի։ Այո, մենք էստեղ գնացել ենք ոչ արդարության ճանապարհով, մենք գնացել ենք իրավական պետության ճանապարհով, որը էլի, այո, արդարության ճանապարհը կարճ ճանապարհն է, իրավական ճանապարհը երկար ճանապարհն է, եւ ես ես վերջերս նաեւ դա նկատի ունենալով է իմ գրքից մի փոքր հատված մեջ բերել, որտեղ ասվում է հետեւյալը. կա նաեւ կարճ ճանապարհ, բայց ով կարող է պնդել, որ կարճ ճանապարհը ճիշտ ճանապարհն է։ Ինչ չի, որ կարճ ճանապարհը ճիշտ ճանապարհն է։ Էնպես որ ավանսով իրենցից քաղբանտարկյալ
եւ քաղաքական հալածալ ստեղծել չի լինի, չի ստացվի ուղղակի։ Որտեւ այդ մարտիկ կոռումպացված համակարգի ներկայացուցիչները Հայաստանի Հանրապետությունը թալանել են։ Եվ դա շատ է ապացուցելի փաստ է։ Եվ իզուր են նաև իրենք ձևանում, թե իրենք տեղյակ չեն, թե ինչի մասին է խոսքը։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Օբյեկտա սեփականա շնորվել, իմի չայլոց, ստրատեգիական նշանակության օբյեկտ։ Երկու ամիս, երեք ամիս է կառավարությունում փնտրում ենք դրա հիմքերը, ինչ հիմք, չենք կարողանում գտնել։ Որ օբյեկտի մասին է խոսքը, ինչու՞ չեք հայտարարում։ Օրինակ Լոռու մարզում գտնվող շատ կարևոր օբյեկտի մասին է խոսքը, որի կապակցությամբ քրեական գործը հարուցվել սեփականաշնորհով, կարծեմ հատուկ քնչական ծառայությունը պետքա բան արած լինի, հայտարարություն արած լինի։ Ես հիմա չեմ ուզում ուղղակի այդ հայտարարությունները անեմ, որ հետո պետք է ասեն, վայ իրավական ընդհացակարգերի, ես ինչ հոդված, ես ինչ ստորագետի միջակետին հակասում եմ, թե չէ ուրիշ քննիչ չկա։ Շնորհակալություն։